یک شب بسیار خوب رو در کنار هم سپری کنیم. امیدوارم خوب و به یاد ماندنی باشه. فکر میکنم درست شد. Your host and to spend today with every single one of you. It's really کشورهای مشارکت کننده باشه و پنجم تولید برنامه‌های رسانه‌ای مشترک خاص زنان. Իրանի իսլամական հանրապետության հարգարժան նախագահի տիկին դոկտոր Ջամիլե Սադատ Ալամոլհոդա, Իրանի իսլամական հանրապետության նախագահի կանանց եւ ընտանեկան հարցերի տեղակալ տիկին Նսիե Ղազալի, հարգելի հյուրեր, սիրելի ներկաներ, ցանկանում եմ երախտիքիս խոսքը հայտնել միջոցառման կազմակերպիչներին ինձ ընձեռած այս հրաշալի հնարավորության համար, ներկա գտնվելու Իրանի սրտում քաղաք Թեհրանում անցկացվող ազդեցիկ կանանց միջազգային առաջին համաժողովին։ Որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին մեծ ուրախությամբ եւ ոգևորությամբ եմ մասնակցում համաժողովին, որի առաքելությունը համահունչ է մեր կողմից նախաձեռնված կանայք հանուն խաղաղության արշավին։ Վերջինիս նպատակն է միավորել աշխարի բոլոր կանանց, այդ թվում ազդեցիկ եւ հեղինակավոր, դառնալու ավելի ուժեղ եւ հզոր, քանզի իմ խորին համոզմամբ որևէ փամփուշտ չի կարող դիմակայել մայրական տիեզերական սիրուն։ Կանանց դերն ու ունեցած ազդեցությունը պետք է ըստ արժանվույն գնահատել աշխարի բոլոր ժողովուրդների կյանքում, ինչպես կրթական, մշակութային, առողջապահական եւ բազում այլ ոլորտներում ունեցած ներդրումների, այնպես էլ խաղաղության դարաշրջան բացելու գոյություն ունեցող ճշնամական տրամադրություններն ու ատելությունը հաղթահարելու գործում ունեցած դերակատարման համար։ Սակայն ճանաչել միմյանց եւ չատել չի նշանակում թուլանալ եւ պարտվել։ Ատելությունն ու դրա քարոզը չեն բարձրացնում հանրության ինքնապաշտպանության ներուժը։ Հակառակը, դրանք շղթայում են մարդկանց, պատանդելով նրանց ու նրանց սերունդներին։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված պատերազմը իր սուր ծայրով ուղղված էր ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հայերի, այլև ողջ հայ ժողովրդի դեմ։ Այն պատերազմ էր ընդդեմ ազատության, ժողովրդավարության եւ խաղաղության։ Հավատարիմ մնալով կանայք հանուն խաղաղության արշավի նախաձեռնության գաղափարին, պատերազմից քիչ անց բաց նամակով դիմել եմ մի շարք պետությունների առաջին տիկիններին եւ խնդրել օգնություն, որպեսզի համատեղ ուժերով կանխենք հետագա արյունահեղությունը եւ միասնաբար հասնենք բաղձալի խաղաղության։ Այժմ, երբ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետությանը կապող կյանքի ճանապարհը փակված է Ադրբեջանի կողմից, երբ իմ 120 000 հայրենակիցներ գտնվելով լիակատար շրջափակման մեջ երազում են բաղձալի խաղաղության մասին, կրկին ուզում եմ միասնության կոչով դիմել ձեզ։ Սիրելի տիկնայք, եկեք հանուն խաղաղության վեհ նպատակի մեկտեղենք մեր ջանքերը, որոնք վստահաբար կլրացնեն բոլոր արկերն ու թնդանոցները, համփուստներն ու զենքերը։ Խաղաղությունը վերացական գաղափար չէ եւ հնարավոր է այնտեղ, որտեղ դրան հավատում են։ Ուստի հանուն մեր երազած ապագայի եկեք միասնական եւ հաստատուն քայլերով գնանք դեպի մեր հավատացած խաղաղության։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիս։ Ես ուզում եմ իմ երախտիքի խոսքը վերջում հայտնել կրկին սիրելի Ջամիլե Ալամոլհոդային եւ շնորհավորել այս կոնգրեսի կայացման համար, շնորհավորել այն փաստաթղթի համար, որ մենք այսօր հաջողվեց միասնաբար ընդունել։ Սա մեծ ձեռքբերում է իմ կարծիքով, եւ ես ուզում եմ ուրախությամբ հայտնել, որ Հայաստանը պատրաստ է ազդեցիկ կանանց միջազգային երկրորդ համաժողովը հյուրընկալել Երևանում
իմ երկրի հյուրընկալ դռները բաց են բոլորի առաջ, և ես հուսով եմ, որ մենք կշարունակենք աշխատանքը, կշարունակենք ուժեղացնել միմյանց, ուժեղացնել մեր երկրները, մեր ժողովուրդներին հանուն ընդհանուր բարեկեցության, հանուն համայն աշխարհի խաղաղության հաստատման։ Շնորհակալություն։ صحبتی هم داشته باشن میزبانشون باشیم انشاءالله، اگر نه که بریم سراغ جایزه بین‌المللی بانوان تاثیرگذار. Now we are revealing the first stamp of the International Congress of و انشاءالله که اولین تمر و اولین کنگره. First, and we are looking forward to seeing you in the بانوی اول و همسر نخست وزیر کشور ارمنستان سرکار خانم آنا هاکوپیان امضای خودشون رو ثبت میکنن پای این تمر یادبود این اولین کنگره بین المللی بانوان تاثیرگذار و عکاسانی که به شدت